իրավիճակ է փոխվել, ինչ ընդհանրապես մենք շատացել ենք։ Հատկապետն առաջարկել է աշխատանքից ազատել նախագահին, ոստիկանապետին, ինչով եք պայմանավորում այս պաշտոնակությունները ձեր գնահատականը։ Չեմ կարող, դա անհատական որոշումներ են։ Անհատական որոշումներ են։ Իսկ երեք քննարկվել է, որևէ լարվածություն անվտանգության խորհրդի եղել է։ Ես ձեզ ամենայն պատասխանատվությունը ասում եմ, չենք կարող բացահայտել անվտանգության խորհրդի քննարկումները, բայց որևիցե քննարկում, որևիցե անհատի վերաբերյալ չի եղել։ Աշխատանքի գնահատականը զարմանալի չի, որ այդպես անհատական որոշումներ են իրար հետևից։ Եվ չի ցկում ազգային անվտանգության ծառայության տնօրինի ոստիկանապետին։ Ո՞նց ուժային կառույցների է։ Այսինքն ինչ է քարտը։ Դա հոգիչ անհանգստացնող չէ ձեզ համար։ Որպես պաշտպանության նախարար ոչ։ Իսկ ինչու՞ եք պայմանավորում, ինչը կարող էր պատճառներ։ Ես չեմ կարող պայմանավորել, որովհետև դրդապատճառները ինձ հայտնի չեն։ Մամուլում շրջանառվում է, որ հաջորդը դուք եք ունենում կանտոնան, ձեզ հետ նման։ Դու շրջանառվի։ Դուք երկում եք, որ հրաժարական եք ներկայացնել հրաժարականի դիմում։ Ես կատարում եմ իմ պարտավորությունը, ես իմ սկսած աշխատանքը կիսատ չեմ թողելու և իմ պատասխանատվությունը չեմ նվազեցնելու։ Իսկ հետաքրքրվում եք վարչապետը գոհե աշխատանքից թե բանի դիմում։ Ես չունեմ այդպիսի մտադրություն։ Իսկ ձեզ աշխատանքից ազատելու շանսերը կամ չգիտեմ, հա, հնարավորությունները ինչպես եք գնահատում, կան այդպիսի։ Չեմ կարող ասել դա։ Ձեր գնահատմամբ այս պաշտոնակությունները չեն անդրադառնա երկրի անվտանգության վրա կանոնը։ Կարծում եմ համակարգը կուր աշխատում է եւ երբ որ անհատական որոշումներ են կայացվել, ընդ որում եւ ոստիկանապես գնեմ, բայց ազգային անվտանգության ծառայության պետը ինքն է որոշում կայացրել եւ վարչապետը, ինչքան հասկանում եմ, համաձայնել է այդ որոշումը։ Ինչ տարաձայնությունների պատճառով Պաշինյանի հետ դուք տարաձայնություն ունեք պամփոփ։ Ոչ։